Նարնջագույն օպերատորի եւ Երևանի քաղաքապետարանի համագործակցության շնորհիվ հիմնականում ուսանողների երթևեկն ապահովող 5, 20, 41 եւ 28 համարի 50 ավտոբուսներում տեղադրվել են Orange Armenia-ի վերջին սերնդի MyBox 3G Wi-Fi մոդեմներ։ Դրանք հնարավորություն են տալիս ինտերնետին միաժամանակ միացնել 32 սարքի եւ ապահովում են մինչեւ 21.6 մեգաբիթ վայրկյան արագությամբ ինտերնետ։ Քանի որ սմարթֆոնների տարածվածությունը ավելի է շատացել, արդեն փոխել ենք այս 4 երթուղիները եւ ոչ տարի արդեն նոր սերնդի կապով փորձենք իհարկե փոխարինել մնացած բոլոր երթուղիներին։ Wi-Fi ամենուր ծրագրով Orange Armenia-ի եւ Երևանի քաղաքապետարանի համագործակցությունը սկսվել է 4 տարի առաջ, երբ ավտոբուսներում տեղադրվեցին Orange Armenia-ի Wi-Fi մոդեմները։ Ամբողջ ավտոբուսում դրանք ինտերնետով ապահովում էին ընդամենը 5 ուղևորի։ Այժմ Orange Armenia-ն Wi-Fi մոդեմները փոխարինում է MyBox մոդեմներով, որոնց միջոցով ինտերնետից կարող է օգտվել արդեն 32 ուղևոր։ Այս ծրագիրը նախատեսված էր ոչ միայն մեր քաղաքացիների, այլ նաեւ տուրիստների համար։ Մեր քաղաքի ու հյուրերը Երևանի մասին գովեստի խոսքեր ասելուց հաճախ նշում են ոչ միայն ջեր մթնոլորտը, համեղ սնունդը կամ ծառայությունների որակը, այլ հատկապես շեշտում են Wi-Fi ծածկույթների առատությունը։ Կազմակերպիչները խոստանում են առաջիկայում նոր սերնդի սարքավորումներով ապահովել քաղաքապետարանի երթուղիների բոլոր ավտոբուսները։ Արման Մալխասյան, Արմեն Գևորքյան, ժամը